Հանցանք կատարած անձի նկատմամբ բացասական հետևանքները առաջացնում են ոչ միայն նշանակված պատճի տեսքով, այլ նաև դատվածության առաջացմամբ։ Այս կոնտեքստում առանձնակի կարևորություն է ձեռք բերում դատվածության խնդրի հետ կապված հարցերի լուսաբանումը։ Դատվածությունը անձի համար առաջանում է մեղադրական դատավճիռը օրինական ուժի մեջ մտնելու օրվանից մինչև դատվածությունը օրենքով սահմանված կարգով հանելու կամ մարելու պահը։ Դատվածությունը հաշվի առնվում ինչպես հանցագործության ռեցիդիվի դեպքում, այնպես էլ պատիժ նշանակելիս։ Դատվածություն չունեցողին համարվում այն անձին, ովքեր դատարանի դատավճով դատապարտվել են առանց պատիժը կրելու, կամ դատարանի դատավճով ազատվել են պատժի կրումից, կամ պատիժ են կրել այնպիսի առարկի համար, որի հանցավորությունն ու պաշտպանությունը վերացված են օրենքով։ Դատվածությունը մարվում է առաջին՝ պատիժը պայմանականորեն չկիրառելու դեպքում, փորձաշրջան անցնելուց հետո, երկրորդ՝ ազատազրկումից ավելի մեղմ պատիժ դատապարտված անձանց նկատմամբ, նշանակված պատիժը կրելուց 1 տարի անցնելուց հետո, երրորդ՝ ոչ մեծ կամ միջին ծանրության հանցագործության համար ազատազրկման դատապարտված անձանց նկատմամբ, պատիժը կրելուց 3 տարի անցնելուց հետո, չորրորդ՝ ծանր հանցագործության համար ազատազրկման դատապարտված անձանց նկատմամբ, պատիժը կրելուց 5 տարի անցնելուց հետո, 5-րդ՝ առանձնապես ծանր հանցագործության համար ազատազրկման դատապարտված անձանց նկատմամբ, պատիժը կրելուց 8 տարի անցնելուց հետո։ Եթե անձը օրենքով սահմանված կարգով պայմանական վաղաժամկետ ազատվել է պատիժը կրելուց կամ պատժի չկրած մասը փոխանինվել է ավելի մեղմ պատժով, ապա դատվածությունը մարելու ժամկետը հաշվարկվում է հիմնական պատիժը և լրացուցիչ պատիժը կրելուց ազատելու պահից։ Եթե անձը պատիժը կրելուց հետո դրսևորել է ամբասիր վարքագիծ, ապա նրա խնդրանքով դատարանը կարող է դատվածությունը հանել մինչև դատվածությունը մարելու ժամկետը լրանալը, բայց ոչ շուտ, քան այդ ժամկետի կեսը լրանալը։ Դատվածությունը հանելը կամ մարելը վերացում է դատվածության հետ կապված իրական բոլոր հետևանքները, սակայն այն օրենքով հատկապես նախատեսած դեպքերում խոչընդոտ է հանդիսանում դատավորի, դատախազի, հատուկ քնչական ծառայության ծառայողի, ոստիկանության ծառայողի, քրեակատարողական ծառայողի, ազգային անվտանգության մարմիններում ծառայողի պաշտոններ զբաղեցնելու համար։ Եթե անձը միջև դատվածությունը մարվելը նոր հանցանք է կատարում, ապա դատվածության մարման ժամկետը ընդհատվում է։